Thank you.
يدا هارسانيك سيري بانكامنش حيوت هارسانيك در شارلاك فرمه درين هاندسوچن نري سراهم يبايس باهين حيوت هارسانيك نرم انتروات گلخاور كناتس مش نورا بساك نري كناتس رسومك يرقنائين غوانش يرقنكو وسكي شبورن بولرين كانشو يرقنكم يرقو أستخن هايت نوال يرقاها أي صور دمينن يجل أي بسور ميدي باجاك بارترات سنين مين نورا بساك نري كناتس خمين سيرني نورا بساك نري أي صور كاتابيس ձեր երազանքը այսօր դուք նոր օջախ նոր ընտանիք եք ստեղծում այսօրվանից ձեր սիրո արագաստանավը ճանապարհ կգնի դեպի կյանք եւ ես բարեհաջող նավարկություն եմ ցանկանում ձեզ կյանքի ցուն սիրելի բարեկամներ դիտնակ եւ բարոնային այժմ պիտի խնդրեմ բոլորին որ բաժակները լցնեն ոտքի կանգնեն եւ հոտենք այս ميان كاميز خمك مرنو رابساك نري كيناتز بدي خطرن بور مرنو رابساك نري چموتن انزيز خور جامانك شاهم كيف عنه لو همار بوري خطرن بوركي بوري بوركي مرنو رابساك نري كيناتز بوري ميان كاميز باشاك نروف سيرو جامبين مر فسائي هاندي بيتسمي كيبتس بوهي يراني تي إيما ليني سابا هاريك بير زوي كريم مين رب ساكره هكينا تسر باشاك نرون وفكو سينا خطر موتا تسي بورو رسولي باشاك نرون تسر بورو خامو مين مين رب ساكره هكينا تسر يا حسن يا جاري تسوي كده درسك
شو
قلش من خملك مش زوكي من يكو أستخري كنات تاكاوري يف تاكو يف بدي خدرن بول من بول سوشاديش لسك من بسائي تي إنش كاسي تز إنش خسكرو إنش نوراكالاتان خسكرو Եվ հետո ինչպես ընդունված է հայկական ավանդական ընտանիքներում հարսի անունից կխոսի Սկեսրայր հայրիկը լսեք պեսային սիրելի բարեկամներ բոլորը ուշադիր լսում եք թագավորի Շահորություն, նախ շատ շնորհակալ եմ իրացնելու համար Թող սկեսրուակություն Սարհատ Օջախներով եղտի Սարհատ Ուխմյան իմ ծնողների դես Ես թագավորին ծախ չեք կար, ես ժողով եմ Ախեր լսեք եմի թագավորը խոսեք շնորհակալ եմ Հիմա Տիգրան ջան խնդրում եմ բաժակը հարսիկի լսեք Սկեսրայր հայրիկի խոսքը Հարսիս բաժակնձի ասուխեր ու բարեցեզի բաժակ Հարսը սոսանում իշխոր կուտաները չետեց ու մանես ձյանին Իմ բոտակները դուկը խելով եմ եմ, բեզի լսող ձյանին Ես իմ սնպարական Հիշ մետապատի շնոր կարկան պերեր տով բոտորը ձեզոր մանքին Ձեր ծավտանին Սիրելի բարեկաններ, տեսնեք մի կում ավել չխնես Ստոպ, ամշ եղը Այն քաղցը, ծափարեք Սկեսրայր հայրիկին, տեսակ ինչ խմեց Հիմա բաժակը հարսիկին, մեր նորամուսակները այսպես խմում է, մենք ծափ ենք տալիս, բոլորը Անուշ, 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 իսկ հիմա Համբուր Շնորհակալություն, բաժակները դնենք, սիրելի բարեկամներ, հրապարակը ասանտեք, մենք հրաշալի անակնկալներ ունենք, սիրելի բարեկամներ, այս պահին հատուկ անակնկալ ունեն մեր թագավորի տղաները, ովքեր հիմա կմոտենան մեր զույգին ձեր ծափարությունների ներքո Հնդրեմ ուշադրություն, հիմա բոլորը կտեսնեն թե ես տղամերը ինչ չերնատեր, ինչ հրաշք եք գործեր եք ուշադրություն, ուշադրություն, ծուցադրում եք, հրաշալի գրաֆիկական աշխատանք մեր զույգին են նկարել, տեսեք ինչ լավն է, շնորհակալություն, շատ լավն է, շատ Իսկ հիմա մեզ են մոտենում մեր պեսայի քույրիկները էլի անակնկալով ծափերով Նորինց բացում ենք ես դիմաչել ուշադրություն Հաջեր տանատեր կարը Սիրեն ու կարոտը Հաջեր նկարը պահը Մեկը մեկից հետաքրքիր ծուցադրում է Շշվելու Շատ լավ է, շատ լավ է, երջեպություն մեր զրկին Բրավո Իսկ հիմա սիրելի բարեկամներ հատուկ անակնկալ մեր հարսիկի կողմից այս պանի մենք նտույտեն հերաշալի նենապար որդավիրում է պեսայի և բոլորի
սահիկներով մոտենում է, շնորհակալ եք, շատ լավն է, շատ սիրուն, երջանիկ լինենք, բարի բախտ ունենաք, ծափալեք մեր ձեզին, Աստված պահապան, Աստված պահապան, իսկ հիմա խնդրել եմ քույրերը եւ փայլերը մեր նորապսակների հետ մի հատ բանեն, հետո կխմենք ուրիշ կենաց. Սիրելի բարեկամներ, հարգելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, Հայոց հարսանիքը շարունակվում է, եւ այս պահին Հայոց հարսանիքներում ընդունված ամենակենացը, այդ կենացը մեր քաղաքի, քաղաք տիկնոջ, նրանց ուժերի, նրանց զավակների, հարազատների կենացը, հիշեք, ժողովուրդ մեր հարսանքավոր, երբեք որ լինի վալը, թե այսօր, ձեր զավակների, թորների համար պարտադիր է, որ ունենանք քաղաք, եւ ահա այսօր մենք ունենք հրաշք, քաղաք, քաղաքին, եւ պիտի խմենք նրանց թանկագին կենացը անգին, հարգելի քաղաք ջան, քաղաքդիգին ջան, այսօր դուք սուրբ խաչով կանգնել եք մեր նորապսակների կողքի, եւ թող սուրբ խաչը պահապան լինի ձեզ, ձեր օջախին, ձեր բարի կամեցողների, սիրելի բարեկամներ, նորից եմ հիշեցնում, այսօր սուրբ տոն է, այսօր սուրբ օր է, տիարն ընդ առաջին տոնը, այսօր 40 օրյա Հիսուսին տարան Աստծո տաճար, եւ Սիրո ծերունին ընդունեց նրան, եւ ահա սիրելի բարեկամներ, բոլերի թող օրնությունը լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսի, եւ հատուկ մեր զույգի, եւ խնդրենք մեր քաղաքի քաղաք տիկնոջը բաժակներով գալ այստեղ, եւ մենք կխմենք քաղաքի քաղաք տիկնոջ կենացը, խնդրենք քաղաքի քաղաք տիկնոջ կենացը, Oh,
Okay.
բարեկամներ, եկեք ծափարենք մեր փոքրիկանին։ Եվ ահա փոքրիկանին ծաղիկներ նվիրեցին Թավրն ու Թավր կինը։ Սիրելի բարեկամներ, հիմա մենք կլսենք Թավրի խոսքը, ուշադրություն։ Ինչպես գիտեք, հայկական օջախում Թավրը սրբություն է, Թավրի խոսքը օրենք է, բայց նա Թավր ջան այս սրբապատկերը իմ կողմից ձեզ, Հիսուս Քրիստոսի պատկերը դեռ առաջին տոնի առիթով նվիրում եմ ձեզ իմ կողմից, ավանդական հայ օջախի խորհրդատուն ու վկան եք Թավոր անգին, սիրով զույգի ճապի փարոս բարեկամն եք Թավոր անգին, թող որ տրվի Աստծո կողմից ձեզ երկար կյանք, ձեր օջախի բարօրություն Թավոր անգին։ Աստված Պարապան, հիմա լսենք Թավրի սիրելի բարեկամներ, հարցերը հավասարդներ, հարցերի բարեկամներ, հոգի շնորհակալ չունեմ այդ ձերության, թողեսկի շնորհակալությունները մեր գրոն այ օջախները, Թավոր Թավոր դրա հետ մեր թեք թող, ես հոգի շնորհակալությունն եմ այդ ձերպես համատին հոգով ղեկավարից ես ուրախ հարսանդանց հանդես ձերշնորի, հոգի շնորհակալություն այդ մեր գրի ռեստորանից, որ այսպեսի կազմաճերպությունն մեզ ուրախացել եմ է, ձեր բոլորի օջախի ու թողեցպես ուրախություն տենում ծնկում, Մարեկ ջան, ձեր ցանկանի Միա ջան, ձեր հետ մեկտեղ վատանում իմ բաժակս, մինչև ձեր երեխեքի ամուսնությունը չեմ անարժանում։ Սիրելի բարեկամներ, եկեք ցավ թափ մեր Թավրն ու Թավր կինը խմում են ձեր կնացը, Անուշ Թավրին, Անուշ Թավրին, Անուշ, շնորհակալություն Թավր ջան, Թավր կին ջան, այժմ մեր հայոց հարսանիքների ամենահետաքրքիր պահն է, և մենք պիտի նվերներ տանք մեր նորապսակներին, բայց նախ սիրելի բարեկամներ, Տիգրան ջան, սակայն բայց նա սիրելի բարեկամներ ուշադրություն, այսօր մենք գտնվում ենք տվին հանդիսությունների սրահում, այստեղ ամեն օր տեղի ունենում հրաշալի տոնակատարություններ, կնունքներ, ծնունքներ, հարսանիքներ, խնջույքներ, եվ ահա տվին հանդիսությունների սրահի տնօրեն Սարգիս Սարգսյանը ողջունում է բոլորին, շնորհավորում է այսօրվա տոնի առիթով և իր նվերներն է մատուցում մեր զույգի, և ահա ուշադրություն բոլորի Սարգի Սարգսյանի կողմից ոսկե մատանի ադամանդյա քարերով մեր զույգի ձեր ծափառությունների ներքո, շնորհավոր ժողովուրդ, ծափերը, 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 իսկ հիմա ավելի հետաքրքիր նվեր ունի Սարգի Սարգսյանը, ինչպես գիտեք, մենք հայերս ասում ենք մի բարձի ծերանած, ասում եք չէ, բայց Սարգի Սարգսյանն ասում է մի բարձի վրա քնեք, մյուսի վրա ծերացեք, որ երկար ապրեք, և ահա նվիրում է երկու բարձ, հարսի նկարով բարձը հեսային, հեսային նկարով բարձը հարսի երջանիկ լինել, բարի բախտ ունենան, շնորհավոր, շնորհավոր, ցույց տվեք, սիրելի բարեկամներ, ուշադրություն, ասում են, երբ որ նվերը գրպանում են կամ պայուսակի մեջ, նվերը տիրոջն ասում են, դուր պրծիելի, դուր պրծիելի, քանի չեն կորել, սիրելի բարեկամներ, քանի դեռ չեն կորցնել ձեր նվերները, ովքեր որ ունեն, խնդրում են պատրաստել, բայց հիմա ուշադրություն, սիրելի բարեկամներ, այսօր դեռ ընդառաջին տոնի առիթով շվեյցարական բանկը հատուկ նվեր է անում մեր զույգին, այս տուփի մեջ այդ հրաշալի նվերն է, և ես պիտի խնդրեմ գուշակել, թե ինչ կարող է ուղարկել շվեյցարական բանկը այսօր մեր զույգին, ով կարող է ասել, ինչ կա այստեղ, ինչ ուստեղ են բարի ստեղ ունենք, առանդի չէ։
երկեմ ծապարեք շվեցարական ժամացույցը շատ հայտնի է, բայց բարեն ժամացույց չի։ Ուրիշ ով կարող է գուշակել, խնդրեմ, ինչ կարող է լինել այստեղ։ Ինչ Եվրո կամ դուք օգրեք Եվրո Եվրո Ես եկել եմ Սիրելի բարեկամներ, ուշադրություն Ով կօգնի, Ստիկան ջան, այո օգնի Բացեք, տեսնեք ինչ կա շվեյցարական բանկի կողմից Ուշադրություն ծափարում Սիրելի բարեկամներ, ես բանալին, բոլորը ուշադիր նայեն, շվեյցարական բանկում 1 000 000 եվրո մեր նորապսակների անունով դրված է, ես էլ բանկի պահոցի ընկերացումներն է, սեյֆի բանալին է, դա աստված ունենան, ծափարեն, դա աստված ունենան, որպես հիշատակ, պահե Սիրելի բարեկամներ, իսկ հիմա պատրաստեք նվերները, խնդրում եմ, ով նվեր ունի, բայց առաջինը մեր քամուրի, քամուր կոկնոջ նվերը, սիրելի բարեկամներ, ուշադրություն, քամուրի, քամուր դիկնոջ նվերը, ձեր ծափարությունների ներքո, ծափերով, ոսկաշխտան, Սիրելի բարեկամներ, բոլորին ուշադրություն, նվեր նվեր ունի այսպես գալիս, տալիս ու գնում է, իսկ հիմա մեր տեսայի ծնողների նվերը ոսկյական ճողեր, մատանի, ադամանդյան քարերով, ծափերով, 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 Սիրելի բարեկամներ, ուշադրություն, իսկ հիմա քույրերի նվեր է մեր փեսայի ոսկյա շղթա, ոսկյա ապարանջան, ծափերով։ Ուշադրություն, իսկ հիմա Լևի քոլեխոր կողմից շքեր նվերեր, ով ոսկյան մատանի ականջողերով, ադամանդյան քարերով ծափերով։ Դա, ասում են նվերը գալիս է, ծափերը տալիս է։ Հիկրանի սարիքների կողմից սիրելի բարեկամներ նվերը շտրեն, ոսկյան մատանի, հա, հավեցին, ծափերը, մի հոգնեք ժողով, որպես պարելը լավեն ծափարգել է։ Սիրելի բարեկամներ, լսեք ուշադիր, ուրեմն նարեկի նվեր, նարեկ ընկերոջ կողմից, ես լավ էլ է, ծափարեք։ Իր նվերն է մատուցում նարեկի մորաքույրը ձեր ծափարությունների ներքո ընտանիքի անունից։ Սիրելի բարեկամներ, հաջորդը Նարեկի հորաքրոջ նվերն ենք մատուցում ծափերի ներքո։ Մոտից ուրը ծափեր տալիս հեռուներով ոչ, ծափ տվեք, էլի։ Ասի օտը խեր ունենի, քամուրսը եմ բանդ
Տիգրանի հորաքրոջ տղա Սամսոնի ընտանիքի կողմից ծափելն էլ հետը շախով հանեցել Սպարտանի Սիրել բարեկամներ պատրաստվեք շախթանակն կալնվել է ընկերության կողմից ջիգալով ծափելով բարելով Այկերներին ավելը, եվրոին ավելացավ, միլիոնին ավելացավ, ծրարներով, հողերով, ծապերով։ Իսկ հիմա վաճիկ հոպարի նվելը։ Սապարություն Սիրելի բարեկամներ, իրոք մեր երաժիշտները հուսում են, որ պիտի ասենք շնորհավոր։ Բաժակները լցրեք, ասենք շնորհավոր և քաղուրին խնդրենք, որ զույգին հրավիրի հարսի պարի։ Ասենք շնորհավոր, պարում են քաղուրը, քաղուրինը, նորապսակները, քեփ ենք անում, ասենք շնորհավոր։ Սիրելի բարեկամներ, ուշադրություն, Լարեկի ընկեր Վալոդյան դրսից Ռուսաստանի դաշնությունից ողջունում են, շնորհավորում են, շարունակում են, պարում են, շախով պարում են, հրավիրում են պարելու։
Thank you.
հարգելի բարեկամներ, ուշադրություն։ Հենց նոր ուրիշ ստացա, որ Ռուսաստանի Դաշնությունից ՊԵՍ-ի հրապարակ Ասիա հատուկ ծաղկեբունջ է ուղարկել մեր զույգի ծավալությունների ներքո։ Հարգելի բարեկամներ, մենք ձեզ շնորհակալ ենք կենացները։ Ասում են, երբ մարդ մենակ է ուրախանում, նա տխուշ մարդ է, բայց երբ մարդ ուրախանում է բարեկամների, հարազատների, ընկերների է, նա երջանիկ մարդ է։ Այսօր մեր նրապսակներն ուրախանում են հոլեղբայրների, հորաքույրների, քերիների, մորաքույրների, նրանց ընտանիքի անդամների հետ, և նրանք երջանիկ են, որ դուք իրենց հետ եք։ Եվ այս պահին, սիրելի բարեկամներ, խմենք մեր ՊԵՍ-ի հորեղբայրների կենացը իրենց ընտանիքներով, Արեսի և Սալմիի կենացը, Լերիկի և Գեղանուշի կենացը, հորաքույր Ամալիայի և իր ամուսնու Հովհաննեսի կենացը իրենց ընտանիքին ամենայն բարին մաղթելով, խմենք քերի Վարդանի և իր տիկնոջ Սուզաննայի կենացը ամենայն բարին մաղթելով, նորաքույր Աննայի և իր ամուսնու Հովհաննեսի կենացը։ Սիրելի բարեկամներ, այս կենացով խմենք նաև մեր նորահարսի հորեղբայրների կենացը իրենց ընտանիքներով, ցավոք մեր նորահարսի հորեղբայրները հեռացել են կյանքից, իրենց բաժինը բաշխելով հարազատների դորներին, նրանց ընտանիքները Ռուսաստանի Դաշնությունում են, և խմենք երջանկա հիշատակ Վաշիկի կենդանի կենացը Կարինեի երկար կյանք ցանկանալով, երջանկա հիշատակ Էյցիկի կենդանի կենացը Ռուսինեին երկար կյանք ցանկանալով, երջանկա հիշատակ Լերնիկի կենդանի կենացը Անահիտի ամենայն բարին մաղթելով։ Այս կերացով խմենք մեր հարսի քերիների կենացը իրենց ընտանիքներով, Արմենի և Ալայի, Արտուրի և Վարդուհու կենացը ամենայն բարին իրենց ընտանիքին։ Սիրելի հորեղբայրներ, հորաքույրներ, քերիներ, մորաքույրներ, թողեք տներում ուրախությունները շատ լինեն, խաղաղ լինի Հայաստան երկիրը, ձեր երջանկությունը անվերջ լինի։ Խմենք հորեղբայր, հորաքույր, քերի մորաքույրների կենացը, համեցեք։
Thank you.
Thank you.
Yerim ayın.